Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Սիրելի արցախցիներ, այսօր երրորդ օրն է, 72 ժամը մենք գտնվում ենք ակադեմիայի մեջ։ Ես ուզում եմ ասեմ, որ ես հպարտեմ ու ձեզ միասին ապրում եմ այստեղ, որտեղ մենք անցնում ենք այս ճգնաժամը շատ պարտքեր, և իսկապես ես մեծ հավատ ունեմ, որ մենք ամեն ինչ հաղթահարելու ենք, որտեղ սենց ուշ, որ ես տեսնում դեր մեջ, սենց հավատ դեպի մեզ, որ մենք ամեն ինչ իրար միասին անելու ենք, ինձ տալիս է մեծ էներգիա։ Ես ուզում ասեմ, որ սա անհանգստացնելի բան է եղել մեր հետ, որտեղ պատերազմի ժամանակ 90-ականների թվականների ճանապարհը չի փակվել, 44-ը ժամանակ չի եղել փակված ճանապարհ, և մենք միշտ ասել ենք մոթերք և դիզել և բենզին և ամ դեղերը առաջարկում ենք ապրել նոր իրավիճակի մեջ։ Իհարկե դա նոր իրականություն է, որը դժվար է, և շատ բաներ ենթադրում եմ մեր կյանքում դժվարացել է։ Ես վստահ եմ, որ դուք հասկանում եք, որ դա արված է մենակ մի բանով, որ մենք կարանք իշտան երկար դիմանանք ես իրավիճակին։ Ես ուզում ասեմ, որ ինձ հիշացնում է սա Սպարտայի պետության կյանքը, երբ որ մարդիկ համախմբված իրար միասին պայքարում են ամեն ինչի հավատալով, որ իրանք բոլորը հավասար նույն պայմանների մեջ են։ Դուք գիտեք, որ մենք մեծ ենք օրակարգ, որը բերել է բոլորին նույն իրավիճակի մեջ։ Մենք տեսնում ենք, որ մեծամասնությունը մարդկանց շատ լավ դա ընդունում է։ Ցավոք սրտի, կան մարդիկ ավելի շատ ունևորների կողմից, որոնք չեն հասկանում, որ անձնական զանգերով կամ անձնական խնդրանքներով ոչ մի բան չի լուծվել, որտեղ մենք գնալու ենք բոլորի նկատմամբ նույն մոտեցումն անելու։ Ես գիտեմ դեպքեր, որոնք անդուրադրելի են, և ես չեմ թույլատրում, որ արշանակվի, և մարդիկ պատիժ են կերգրելու, եթե իրանք օգտագործելով իրանց հնարավորությունները փորձելու են ինչ-որ ձև իրանց օգտին ինչ-որ հարցեր լուծել, դա ամեն ինչը բացահայտելու է։ Ես ուզում եմ բոլորին խնդրել մի բան։ Ես գիտեմ, որ մի քանի տեղերում փորձել են գները բարձրացնել, ես գիտեմ, որ մի քանի տեղերում փորձել են մարդիկ օգտագործել հնարավորություն մեկ տեղային ենք իրանց, որտեղ իրանց դա հասնում է, ոչ թե մենակ օգտագործել գործի համար, այլ իրանց անձնական բանի համար։ Տենց դեպքերի համար ինձ մեկ կապ ենք ստեղծելու, 119 համարը գարակ զանգը արեք, և բոլոր դեպքերը ստուգվելու է միանգամից, և մարդիկ պատիժ են կրել։ Մենք բոլորս հավասար ենք, բոլորը այս դժվարության մեջ միակ ճանապարհը մեր հաղթելու, եթե մենք բոլորս իրար հետ միասին հավատանք, որ ոչ մի խումբ չկա մարդիկ, որ ինչ-որ ավելի իրավունք ունեն, քան թե ուրիշները։ Ես ուզում եմ ասեմ, որ շատ բաներ ադրբեջանցիները տարածում են բամբասանք, և դա իրանց մոտ շատ լուրջ դրված է, և ադրբեջանական ցանցերից, և օգտագործելով ցավոք սրտի մեր հայրենակիցները, որ չեն հասկանում, իրանք ինչ են անում, և կամ հասկանում են, և դավաճանությամբ են զբաղված, ենք գտել ենք նայելու, քտնելու և պատժելու այդ մարդկանց։ Մի հավատացեք բավարարսակների, ամեն հարցի ինչ որ ունեք, տվեք, մենք իրան արձագանքներ ունենք։ Ես ասում եմ ձեզ մի բան, որ դուք պիտի նմանաք, երբ որ ադրբեջանցիները ասում են մենք կթողենք, որ մեքենաները անցնեն, իրանք ով են մեզ թողեն կամ չթողեն, իրանք իրավունք ունեն այդ ճանապարհում գտնվելու, իրանք իրավունք ունեն որոշում կայացնեն, և ով է որոշում կայացնող, ինչ մի հատ կին, որը հայտարարում ինքը պաշտպանության, մարդու պաշտպանության ինչ-որ բաների հատվանության անդամ է, ով այն ինչ իրավունք ունի, ներ կա և իրանց կոմից և զինված մարդիկ, և բանի համար այդ բամբասանքները, որ հնարավորություն կա մեքենան գնալու կամ իրանք որ թողում են, որ դա հնարավոր է, դա չընդունեք իրականության, դա սուտ է։ Եվ իգորդը դարը ճիշտ է, իրանք իրանք չունեն, որտեղ այդ ճանապարհը իրանք չկինեն, այդ ճանապարհը իրանք դուրս գան, միջև իրանք ճանապարհը դուրս չգան, միջև մենք չհասկանանք, որ մենակ մենք պիտի իրանք ունենանք այս ճանապարհին օգտագործել, և ռուս խաղապաները ապահովելու են դա, ոչ բան չի փոխվելը, որ մեջ, եթե իրանք այդ հնարավորությունը ստանան, մենք չենք կայացնենք, չենք կայացնենք։ Հիմա ուզում ասեմ շատ կարևոր բան, մենք այս իրավիճակում իհարկե շատ հարցերում կան դժվարություն, ինչու բանը պետք է փոխվի, ինչու բան պետք է աշխատենք, օպերատիվ շտաբը ստեղծած է դրա համար, որ շատ արագ արձագանքի, բայց շատ արագ չեն միանգամից, մենք աշխատում ենք 24 ժամ, և հարցերին և զանգերին պատասխանում ենք։ Գիտեմ, որ շատ մարդիկ ինձ գրում են Facebook-ում, ինձ արձագանքը գրում են տարբերություն, ես չեմ հասնում ամեն ինչը կարդամ, ինձ կներեք, որտեղ իսկապես իմ օրը շատ ծանրաբեված է, բայց հավատացեք, մենք բոլոր ձեր գրածները կարդալու ենք, և եթե ինչ-որ կա թեմայով, որ կարևոր ոչ մենք արձագանքելու ենք։ Ես ձեր եմ վստահ, որ մենք ամեն ինչ հաղթահարելու ենք, ես վստահ եմ, որ մենք իր հետ միասին բերել ենք այս նոր վիճակի, որ մենք
կզգանք, որ մենք ապրում ենք մի համախմբված հասարակության մեջ, որոնք բոլորը հավասար են, որովհետև Սպարտայի ամենամեծ ուժը դրա մեջ է, որ մարդիկ վստահ են, որ բոլորը իրար մեջ հավասար են, եւ այդ նույն ձեւ եղել է Ղարաբաղում 90-ական թվականի սկզբին, երբ որ հելը փողը չի դարել այն թույնը, որ մեզ սաղին թունավորել է, որ պաշտոնը չի դարել այն ժամանակ այն զման, որ մեզ բոլորին դարձրել էր պաշտոնամոլ կամ փողամոլ։ Միակ տարբերակն է, մենք պետք է աշխատենք իր հետ միասին, հավատալով մենք բոլորս իր հետ միասին պայքարենք եւ հաղթահարենք բոլոր դժվարությունները։ Նույն ուզում ասեմ, որ շնորհակալ եմ, որ դուք այսենց ընդունում եք այս իրականությունը եւ հպարտում, որ իր հետ միասին մենք ստեղ ապրում ենք։ Շնորհակալություն։